Պարոն Ալեքսանյան, ընդդիմությունը շարունակում է պնդել, որ 26 թվականի հունիսի 7-ի ընտրությունները ոչ լեգիտիմ են, կեղծվել են եւ նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ որոշ տեղամասերում հայտարարվեց, որ արդյունքները անվավեր են ճանաչվել, ըստ էության ասում են, որ պետք է նոր ընտրություններ տեղի ունենան, որովհետեւ սրանք ոչ լեգիտիմ էին։ Ընտրությունների կեղծված լինելու մասով ընդդիմությունը մասամբ ճիշտ է, քանի որ իրենք ամեն կերպ փորձել են կեղծել ընտրությունները։ Ակնհայտ է հակակոռուպցիոն կոմիտեի բացահայտումների ծավալից, թե ինչ մասշտաբի է եղել հանրապետությունում ընտրակաշառքը, թե ինչպես են այդ սրիկաները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճակատին փորձել գնապիտակ փակցնել, ու Հայաստանի Հանրապետության քաղաքացին սակայն չի ծախվել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ ծախու արարածներին ասել է, որ ինքը իր հոգին ու իր քվեն չի վաճառում։ Պարոն Ալեքսանյան, քանի որ իշխանության տարբեր պաշտոնյաներ են նշում, որ այդ ընտրակաշառքները մեծներ են ունեցել, ինչու քաղաքացիական պայմանագիրը եւս սահմանադրական դատարան չի դիմում, կամ գուցե քննարկում եք դուք եւս դիմեք սահմանադրական դատարան այդ մասով ձեր առարկությունները ներկայացնել։ Տեսեք, մենք հիմա շատ կարևոր օրենսդրական փոփոխությունների նախաձեռնման փուլում ենք, հիմա այդ քննարկումներն են ընթանում, որ հետագայում արդեն ամեն ինչ շատ ավելի հստակ լինի ընտրակաշառքի մասով, որովհետև առնվազն այն ինչը ես եմ հասկացել մեր իրավաբանների հետ խորհրդակցությունից, այնա որ այս պահի դրությամբ մեր օրենսդրությունը բավականաչափ հստակ չի ու ընտրակաշառատու սրիկաները կարողանում են դեռևս մանևրել օրենքի այսպես բաներում։ Առնվազն ընտրակաշառք բաժանելու մասով շատ լուրջ խստացումներ ենք նախատեսում ու քաղաքական դաշտի մաքրում ենք նախատեսում ընտրակաշառատու սրիկաներից։ Պարոն Ալեքսանյան, շուրջ 5 միլիոն մարդ ընդդիմության է ընտրել, ընտրակաշառքով են ընտրել։ Առնվազն ԿՀ-ի դիմաց երեկվա ընդդիմադիր բոլոր կուսակցությունների հրավիրած հավաքի հանրահավաքի թիվը դա է հուշում, կներեք դա 5 միլիոն ձայն ստացած քաղաքական միավորի հավաք չէր երեք ԿՀ-ի դիմաց։ Առնվազն ակնհայտ է, որ իրանք մարդկանց հետ գործարքի են գնացել, մեկ անգամյա է եղել այդ գործարքը, փողը վերցրել են, ընտրել են հետագա ցույցերի բանի մասով, պայմանավորվածություն չի եղել։ Այսինքն այդքան ձեզնից ոչ ոք դժգոհ չի։ Մեզնից շատ մարդ է դժգոհ, բայց այդ ուժերը իրանց ձայների բացարձակ մեծամասնությունը ստացել են ընտրակաշառքի բերումով, որտեղ նույնիսկ մեզ չսիրող, մեզ չընդունող, մեզ մերժող քաղաքացին հասկացել է, որ սրանք ընտրակաշառատու սրիկաներ են եւ սրանց քվետալ պետք չի։ 5 միլիոն քաղաքացու վիրավորում եք։ Ես ում եմ վիրավորում։ Ես 5 միլիոնի մասին չեմ խոսում, ես ասում եմ նրանց մեծամասնությունը ու ես պնդում եմ իմ ասածը։ Եթե ունես փաստեր, ինչու չեք դիմում դատարան։ Դատարանում է բոլոր գործերը, չեք տենում այդ գործերը։ Ուժեղ Հայաստան կուսակցությունից քանի падգամավորի տեխնացու է այս պայից փախած քննությունից 4։ Գագիկ Սարուկյանի մեջ կներեք, բայց հիմա կներեք եք ինձ ընդհատում, ինչ եք ինձ ընդհատում։ Ես հասկանում եմ, որ դուք ուժեղ Հայաստան կուսակցության կողմից ֆինանսավորվող լրատվամիջոց եք ներկայացնում, բայց հարց չեք տալի, թողեք ես ավարտեմ, նոր տվեք այդ հարցը։ Հիմա ասում եմ, ուժեղ Հայաստան կուսակցությունից 4 падգամավորի տեխնացու հետախուզման մեջ է, ընտրակաշառքի գործով, փախածա քննությունից, ինչ ասա նշանակում։ Կարելի է հիմա հետախուզման մեջ է։ Վերջացրեցիք, մի րոպե էլ երեխա։ Կներեք մյուս գործընկ։ Երեք ընդդիմադիր ուժերից, սակայն նրանք ձեզ են մեղադրում ընտրակերծարարության մեջ, ոչ ժողովրդավար լինելու մեջ, ինչ գնահատական։ Դե էդ է էլի։ Հենց սրա մասին է խոսքը, որ մեր գործընկերները որոշել են, որ իրանք կարան քաղաքացիների ճակատին գնապիտակ փակցնեն, ասենք մի ուժը գլուխը 5000 էր ասում ԲՀԿ-ի ընձայնագրության մեջինը, ուժեղ Հայաստանը ինչքան էր ասում, ամիսը 100 թե 150։ Ըստ երևույթին ամենաբարձր գնապիտակը իրանցն է, որ գան նոր ազգային ժողով, եթե հանկարծ սխալվեն գան նոր ազգային ժողով, ես կարծում եմ այդ գնապիտակները պետքա հետ վերադառնան իրենց ճակատներին։ Բայց այդ ձայնագրությունները մոնտաժված են։ Ով է ասում։ Իրանք են ասում։ Շատ բան են ասում։ Ինչն են մի հատ այդ ձայնագրություններ լսեք, էլի ասում են կոնտեքստից կտրված է։ Մի հատ որ կոնտեքստի մեջ ուզում եք այդ արտահայտությունները դրեք։ Որ կոնտեքստի մեջ է, որ դա ընտրակաշառք չի ու դա օրինական է։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է ոչխարներին առաջ եմ անում, տանեմ ցույցի։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է գլուխը 5000։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է մարդը 70 է ստանդարտ գինը, թե մարդը 50։ Որ կոնտեքստի մեջ է, որ այդ ընտրակաշառք չի։
Պարոն Ալեքսանյան, 6 տարի Գագիկ Ծառուկյանին դատում եք ընտրակաշարք տալու համար, վերջում արդարեցվեց։ Ոնց արդարեցվեց։ Գագիկ Ծառուկյանի մի վարքյան չէ, ինչ արդարեցվեց։ Մի ասեմ ոնց արդարացվեց, որ մեր քաղաքացիների համար տպավորությունը բան լինի։ Ինչեր են իր անկերության տնօրենի ազգանուն Արուստամյան Սեդրակը մեղքի իր վրա վերցրեց ամբողջությամբ, դատվեց ընտրակաշարքի գործով եւ Ծառուկյանը արդարացվեց, այտենց արդարացվեց։ Հա, տենց արդարացվեց։ Եթե իմաստ նկատի ունեք, որ ասենք, չգիտեմ, Սամվել Կարապետյանի մեղքը իր վրա վերցնելու է Նարեկ Կարապետյանը ու արդարացվի Սամվել Կարապետյանը, չգիտեմ, տեսնենք։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, քանի որ դուք նաև այդ ցույցը հաշվի առնելով եք ասում, թե ինչքան մարդ է։ Քիչ առաջ գնանք, մեր օպերատորները հուշում են։ Ընտրակաշարքի արդյունքում կամ հետևանքով այդ դժանքն է մոտավորապես առնվազն 500,000 մարդ, եթե այդպես կոպիտ բանով ասենք, 3 ընդդիմադիր ուժերի ընտրակաշարքով է քվեարկել։ Ես ասում եմ նրանց մեծամասնությունը, չեմ ասում բոլորը։ Ու ակնհայտ է, որ կան մարդիկ, ովքեր Չէ, ցույցը միշտ չի արտացոլում քո բոլոր ընտրողների թիվը, բայց ցույցը հստակ արտացոլում է քո ընդհանուր աջակցության ծավալը երկրում։ Այնքան է, որ ընտրություններում փոխել են իրավիճակ։ Այդ պնդումը ամեն Ընդդիմության մասով գուցեև։ Հիմա ես դա եմ հարցնում, ինչու ՀՊ-ն չի քննարկում սահմանադրական դատարանում այս հարցը բարձրացնել։ Դե ես նոր ասեցի, որ այս առումով մենք առնվազն տեսնում ենք օրենսդրական լուրջ բացեր, ու ինչը եւ տրամաբանական է, քանի որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս գործող սահմանադրությունը գրվել է հենց այս կլանի ներկայացուցիչների կողմից, որպես այդպիսի։ Ինչ է ուզում անել։ Օրինակ օրենսդրությամբ հստակ գրված չի, որ եթե մի ուժը սիստեմատիկ ընտրակաշարք է բաժանում ու բռնվում, ինչ է տեղի ունենում։ Գրված չի հստակ։ Ես կարծում եմ դա պետքա շատ հստակ գրել։ Սա իմ կարծիքն եմ ասում։ Պետքա շատ հստակ լինի, որ օրինակ եթե օրինակ սիստեմատիկ բացահայտումներ են լինում ընտրակաշարքի մասով, առնվազն այդ կուսակցությունը այլևս չկարողանա ընտրություններին մասնակցել։ Ինչ է վարչական ռեսուրսը մեկնաբանեք խնդրում։ Դե մեկնաբանեք, դուք եք տալի հարց։ Ապարատը, որը օգտագործում է իշխանության։ Ոնց է օգտագործում, խնդրում մանրամասները։ Ով։ Եթե կներեք, բայց եթե ես ձեզ վստահեցնում եմ, եթե հանրահավաքին ավտոբուսով բերվող մարդ լինի, այդ մարդը 100% վստահությամբ ձեզ ասում եմ, որ նա մեզ չի ընտրի։ Եթե մարդուն ստիպողաբար տանեն հանրահավաքի, այդ մարդը հաստատ չի ընտրի ոչ մեկին։ Պարոն Ալեքսանյան, կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը Կներեք, հետևաբար, եթե ձեր ասած տրամաբանությամբ ելնենք, ապա եթե նման դեպքեր եղել են, խնդրում եմ այդ բոլոր դեպքերով դիմեք ոստիկանություն, բայց եթե նման դեպքեր եղել են, այդ դեպքերը Ալեքսանյանը քանի անգամ Ինչը քանի անգամ բաներ տարածեց։ Ինչ տարածեց։ Կներեք, էլի 1000 ներողություն Թաթոյանը ինչ որ համալսարանից, ինչ որ մի դասախոսի կողմից մի հատ ձայնային հաղորդագրություն է տարածել, որը չգիտեմ ինչքանով է լուրջ առհասարակ քննարկել է։ Դուք եք ծառայական։ Չէ, կներեք, մի վարքյան, եթե լիներ վարչական ռեսուրսի տոտալ ինչ որ տենց ձեր ասացի պես կամ այդ չգիտեմ եռագլխի պոչի ասացի պես ինչ որ մի բան, 1000 ներողություն իհարկե, բայց այդ նույն համալսարանից դասախոսներից մեկը օրինակ Թաթոյանի ցուցակով տեխնացու չէր ելնի։ Այդ ինչի մասին եք խոսում էլի։ Պարոն Ալեքսանյան, Չէ, դրա մասին չի։ Մասիսի դեպքը, որ ձեր աջակիցները ծեծել են, մյուս դեպքերի Ում աջակիցներ, ինչից իմացաք, որ մեր աջակիցներն են։ Կհիմնավորեք, որ մեր աջակիցներն են։ Ով էր ասում։ Մեկ տեսանյութ ցույց տվեք, ով ասում, որ մեր աջակիցներ։ Ձեր աջակիցներ չեն, բայց Ես չգիտեմ ովքեր են, դուք ասում եք մեր աջակիցներն են։ Ես ինչ իմանամ, մեր աջակիցներն են թե չէ։ Ով է պնդել։ Լծեցվողը շատ բան կարա պնդի, հիմա ես ասում եմ այդ մարդկանց մեր հետ կապող ինչ կա առհասարակ։ Չգիտեմ ես, ասում ասեք, դուք պնդում եք անում։ Պարոն Ալեքսանյան, Ռոբերտ Քոչարյանի եւ Գագիկ Ծառուկյանի օդանավականում արտած կադրերը, որոնք արտական տվյալներ են պարունակում, ինչպես է հայտնվում, հա, իշխանական կայքերից միշտ ինչ միջոցներով։ Ես չիմանամ, ժողովուրդ ջան, լրատվականները, դրանք լրատվականներ են, հիմա ձեր կայքերում էլ օրը մեջ բան է հայտնվում, ինչ իմանանք որտեղից է հայտնվում։ Պարոն Ալեքսանյան, Ես չկապ ունեմ։ Հարգելի գործընկերներ, հիմա ես ընդդիմադիր կայքերը, որ սկսեմ թերթել, իմ մոտ տպավորություն կստեղծվի, եթե ես իհարկե չհասկանամ, որ դրա 90%-ը եթե չիմանամ, որ սուտ է, իմ մոտ տպավորություն կստեղծվի, որ այս մարդիկ ախը նիստերից արտահոսք ունեն, մեր խմբակցության նիստերից Երբ որ ԱԱԾ-ն է այնպիսի
ԱԾ-ն է տարածում, այնպես չի։ Հարգելի գործընկերներ կներեք, էլ ես ինչն եք պատմություն սարքել։ Ռոբերտ Քոչյանը խիստ նեղվել է, որ իր վիդեոները դուրս։ Ռոբերտ Քոչյանը երկար ժամանակ երազելու է, որպեսի փախնի Հայաստանի Հանրապետությունից ու չի կարողանալու փախնի Հայաստանի Հանրապետությունից։ Ու ես, հələ պետք չի, անձնական կյանք նենց եք ասում, որ մարդու անկողինն են նկարել։ Օդանավակայանում մարդու նկար այդ ինչի մասին է խոսքը։ Ժողովուրդ ջան, օդանավակայանը հանրային տարածք է։ Հանրային տարածքում ինչ կա, ես չգիտեմ ում տարածքն է։ Հարգելի գործընկերներ, Ռոբերտ Քոչյանը երազելու է, որ փախնի Հայաստանից ու չի կարենալու։ Եթե Ռոբերտ Քոչյանը շատ է ուզում ինչ որտեղ մտնի, թող գա մտնի։ Այս դահլիճ ու ես խոստանում եմ իր համար անմոռանալի նիստեր կլինեն։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության Երևան մայրաքաղաքում գործող Զվարթնոց միջազգային օդանավակայանը, առնվազն այն տարածքը, որտեղ որ այդ ֆոտոն, վիդեոն արվել է, հանրային տարածք է, դա չի կարա համարվի անձնական տվյալ։ Ես չգիտեմ ինչ տեսախցիկով է, բա դուք տեսել եք Հարգելի գործընկերներ, ես ձեզ ասում եմ, այդ տարածքը հանրային տարածք։ Դա հանրային տարածք չի, ուզում եք ասեք, դա անձնական կյանք, ասենք դա Ռոբերտ Քոչյանի ինչն է, ներքին սենյակն է։ Սահմանապահի թիկունքում գտնվող տեսախցիկով, որը միայն տիրապետում է անվտանգության աշխատակից է։ Ես չգիտեմ, դա եթե դուք այդպես էքսպերտիզա եք արել, նման պնդում եք անում, դա ձեր գործն է։ Հարգելի քաղաքացի, ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչյանը շատ ավելի շատ մտահոգվելու բան ունի իր հետագա կյանքի հետ կապված, քան կոնկրետ այդ տեսանյութը։ Հարգելի ժողովուրդ ջան, այդ տարածքում բոլորը նկարվում են, դա փակ տարածք չի, դա անձնական տարածք չի, անձնական կյանք չի։ Հարգելի գործընկերներ, դե նույնն է, ոնց որ հիմա ինձ նկարում եք, ես ասեմ դուք հիմա իմ անձնական կյանք եք ներխուժել ու արտահոսք եք անում։ Հանրային տարածքա չէ։ Հələ սա հանրային տարածք էլ չի։ Պարոն Ալեքսանդրյան, լավ թե մի մանիպուլյատոր ես մեկ հարց ունեմ, եթե Խնդրեմ, պարոն Կիրակոս։ Պարոն Ալեքսանդրյան, քպականները Facebook-ում գրում են, որ ինչ որ նախագիծ է շրջանառվելու, ըստ որի ով Հայաստանից 6 ամսով բացակայել է, այլևս ընտրելու իրավունք չունի։ Մի քիչ դուք մանրամասն եք։ Խոսքը ընտրական իրավունքում ռեզիդենտության այդ ցենզը ներմուծելու մասին է, բայց կոնկրետ մանրամասներ այս պայն թույլ տվեք չասել, քանի որ դեռ քննարկումների փուլում է ու տարբեր կարծիքներ կան, բայց առնվազն նման միտք կա, որ ընտրելու իրավունքը քաղաքացու կապել նրա հետ, թե ինչքան ժամանակ է ինքը ապրում Հայաստանում։ Այո, մեր կամ մեր չեմ կարող ասել, նորից եմ ասում, որովհետև շատ տարբեր կարծիքներ կան այս պահին։ Որովհետև քպականների գրառումներում շրջան տարբեր մոտեցումներ կան, կա նաև այլ տարբերակ, բայց մի խոսքով շատ արագ։ Այսինքն այս խորհրդարանը արտահայտող հնարավոր է ընդունի։ Հնարավոր է, ինչու ոչ։ Եթե ստացվի միջև այդ գալ կոնսենսուսի թիմի ներսում ու ստանալ այդ բոլորի համար ընդունելի տարբերակը, ապա ինչու ոչ։ Կներեք, վերջին արդյունքը ինչ է, պարոն Ալեքսանդրյան։ Այսինքն ինչպիսի օրենք եք ուզում ունենաք, որ ուզում ենք որպեսզի ժամանակում Հայաստանում դե հենց դա է, որ հիմա քննարկման փուլում է ու վերջնական չի։ Չէ, վերջնական ոչ մի տարբերակը չի, այս պահին դեռ քննարկման փուլում է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում մշտապես ապրող քաղաքացիները որոշիչ ձայն ունենան ընտրություններում, որտեղ մենք էս կներեք, որտեղ մենք այս ընտրություններում ականատես եղանք մի բանի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին գրեթե բռնի ուժով ստիպողաբար կամ կաշառքի դիմաց ուղարկում էին այլ երկրից Հայաստանի Հանրապետություն ընտրությունների մասնակցելու եւ ընտրությունների վրա ազդեցություն ունենալու նպատակով։ Քաղաքացի է դրսից եկել ունեք ինչ որ Ես չեմ կարող ասել, Եթե օրինակ մեկը գնացել է ուսման նպատակով արտերկիր եւ ուսումը կարող Համաձ այդ բոլոր արգումենտները մեր քննարկումների ժամանակ են հնչում ու քննարկման փուլում է այս հարցը, պետք է հասկանալ, էլի, դա համար շատ ինքը Սահմանադրական մեծամասնությամբ հարցը ինչպես է լուծվելու, քանի որ 3-5-րդը դա սահմանադրական մեծամասնություն չէ։ Դե հիշում եք, այնտեղ բան կար։ Կալուգացի օլիգարխի եղբոր տղան ասել էր, որ մեզնից 8 պատգամավորի հույս ունեն։ Ինչ ասեմ, տեսնենք։ Տեսնենք, հիմա իրանք բան են միտք են ասել, ասում եմ, տեսնենք։ Սա ֆիքսենք, որ ֆիքսենք, չէ, ուղղակի ֆիքսենք, որ նրանք նման բան են ասել։ Ալեքսանդրյան, կներեք, թեժ քննարկվեց Քոչարյանի տեսանյութը, բայց նաև անհայտ է թե ինչի է
թույլ չի տրվում, պաշտոնապես չի ասում, թե նա ինչի չի կարող Հայաստանից դուրս գալ։ Սա ինչպես է մեկնաբանում, երբ որ իրավապահ որևէ կառույց չի ասում, որ նոր գործ կա եւ քաղաքացու Քոչարյանի այս դեպքում տեղաշարժը սահմանափակվում է։ Սա եւս խնդրահարույց չէ։ Խնդրահարույցն է, որ Քոչարյանի տեղաշարժը սահմանափակվում է ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով։ Իր տեղաշարժը պետք է սահմանափակվի 3-ը 6-ի վրա բանտախցով։ Բայց դա կամայականություն չի, պարոն Ալեքսանյան, իրավական պետության տեսանկյունից, երբ որ իրավակարգավորումներից դուրս քաղաքական որոշումներով Բայց ինչ գիտեք, որ իրավակարգավորումներից դուրս է։ Քրեական գործ կա, որով իրավապահներ ասում են, որ խափանման միջոցով է, դրանցով ընտրված չի։ Դե իրավապահներին հարցրեք, գուցե նոր գործ կա։ Առնվազն Քոչարյանի կուսակցությունն էլ է, առնվազն Քոչարյանի կուսակցությունն էլ անդրակաշարք բաժանել, ես չգիտեմ։ Չգիտեմ, ասում եմ հարցրեք։ Ես չգիտեմ, պարտավոր չեմ իմանում, Ժորժ, չեմ էլ կարող ֆիզիկապես այդ բոլոր քրեական հանցագործության մեջ մեղադրվողների բոլոր գործերն իմանամ։ Առհասարակ այդ սուպեր համակարգիչ է պետք այդքանը հիշելու համար, որտեղ դրանք հավանաբար Քոչարյանը եւ մյուսները պատասխան կտան, ինչպես էս վերջին 8 տարիներին էին, չէ՞ տալիս։ Չէ, ինձ թվում է շատ ավելի ինտենսիվ։ Ինչպես օրինակ, ինչ կլինի։ Դիմադիր այդ ղեկավարները ընտրություններից հետո են գնում, հա, Ծառուկյանը, Նարեկ Կարապետյանը։ Դա էլ առհասարակ տեսակի մասին է, էլի խոսքը որպես այդպեսին։ Այսինքն իրանց գնալու խնդիր չեք ունենում հեչ պարոն Ալեքսանյան։ Ունենում եմ, բայց այդ մարդիկ միջև ընտրությունները բան էին անում, ասում էին մենք հաղթելու ենք, բայց բանից պարզվում է այդ իրանց խոսացածից ընտրություններից մի շաբաթ չանցած իրանք արդեն այցեր ունեին պլանավորած, մեկը օրինակ, չգիտեմ, ինչ էր ասում, Եգիպտոս, մեկը Դուբայ, մեկը Ռուսաստան, հա, տենց այդ ինչ հետաքրքիր բան է ստեղծում։ Հասարակ վախկոտ փախուստ եմ Պարոն տեսնում։ Ալեքսանյան, դիտորդական կազմակերպությունները, անկապ դիտորդական տեսը ասում են, Ինչ չեն կարել։ Դուք հաղթել եք։ Դուք համարում եք ձերը հաղթանակ։ Դուք չեք համարում։ Ոչ 49% 50+1 չկան։ Դուք ասում եք 60 Հարգելի քաղաքացիներ, եթե սիրելի քաղաքացիներ 726,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի ասել է իր խոսքը։ Եթե ընտրակաշառքով, Ռուսաստանից բռնի եւ կաշառքով բերված մեր քաղաքացիների այդ բանը հանես, այնտեղ ակնհայտ նրանք չեն կարող ասել, նրանք առհասարակ որևէ բան ասելու իրավունք չունեն, որտեվ նրանք ընտրակաշառ չէ, ամեն մեկը մի բան չի, երբեք չհամարձակվեք իմ ու որևէ ընտրակաշառատուի խոսքի մեջ հավասարության նշան դնել այսօր, որտեվ նրանք այդ հավասարության նշանը չեն վաստակել։ Նրանք ընտրակաշառատուներ են ու նրանց ճակատին փակցված է լինելու գնապիտակ առաջիկա 5 տարիների ընթացքում։ Իրանց շատ հետաքրքիր ազգային ժողով է սպասում։ Մասնավորապես ազգային ժողովի իրանց հատվածը սուպերմարկետի նման ալնելու գնապիտակներով։ Ասեն կարելի ալնելու մոտենալ 5000 դրամ բաժանած ֆրակցիայի падգամավորին 5000 դրամը տալ ու ինչ ուզենալ ասել երեսին։ Այո։ Իվանկյան գնապիտակի հետ կապված 2020 թվականին նույն ընդդիմությունը դες համարում էր դավաճան։ Հիմա ձեր ճակատին էլ կամ գնապիտակն էլ դավաճան։ Համարելով չի, հարգելի քաղաքացի, հարգելի լրագրող, համարելով չի։ Ամեն մարդ շատ բան կարող համարի, կա փաստ եւ կա փաստ։ Եթե ձեր ուզածն էլ չի բան Ալեքսանյան, որ ձեզ ասեն հանձնեցիք մարդիկ ինքնախոստովանական ցուցմունքներ տված մարդիկ եմ հարցնելիս մի ժամ։ Իսկական ընդդիմությունը պնդում է, որ կեղծ են այդ ձայնելությունները, դուք տեղեկություն ունեք որևէ ընդդիմությունը էլ չի պնդում։ Էքսպերտիզայի, որ համարի կեղծ։ Չեմ լսել, առնվազն չեմ լսել նման բան, բայց դա կարող է քննական գաղտնիքի շրջանակներում լինի, մենք չիմանանք հիմա, բայց խորհուրդ եմ տալիս թող դիմեն, թող բոլոր ձայնագրությունները վերցնեն ու դիմեն, որտեվ իրանք չեն ասում եք կեղծված է, իրանք ասում են կոնտեքստից կտրված է։ Ես ասում եմ, որ կոնտեքստում ուզում եք լսեք, երբ որ մարդը ասում է գլուխը 5000 դրամ, երբ որ մարդը ասում է միջին ստավկեն մարդու ինչքան է 70-ա թե 50000, այդ ինչի մասին է խոսքը։ Պարոն Ալեքսանյան, նախորդ հարցի հետ կապված, հա, շողիկի, ի վերջո ԿՊ-ն կգնա այդ քայլին ՍԴ դիմելու, որ ասում եք այդքան գլուխներով են հաշվել 5000, 10000, արդյոք վճարից համարում եք այս ընտրության արդյունքները գոնե ընդդիմության մասով, թե չէ, եւ կդիմեք սահմանադրական դատարան։ Հարգելի գործընկերներ, ընդդիմության մասով առնվազն գերակնհայտ է ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը գիտի, որ չկա ուղղակի լեգիտիմ ընդդիմություն։ Չեմ կարող ասել, առնվազն ասում եմ, նորից եմ ասում, մեր իրավաբանները ինչ որ տեսնում են, որ կա իրավական լուրջ բաց ընտրակաշառքների մասով, ու մենք այդ բացը պիտի լրացնենք ու ձեր ասածը նաև լրացուցիչ իրավական հետազոտության կարիք ունի։ Ընտրություններ նշանակելու հիմքեր տեսնում եք։ Չէ, ես չեմ տեսնում, առնվազն
Առնվազն կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին առնվազն իշխանության ձևավորման մասով իր խոսքը շատ հստակ ասել է, մնացածը նոր ընտրությունների եւ մնացածի մասով ես կարծում եմ խոսել լեգիտիմ է ձևավորվել իշխանությունը միանշանակ լեգիտիմ է ձևավորվել, ընդդիմությունը միանշանակ ապա լեգիտիմ է, որովհետեւ ընդդիմությունը քաղաքացիների ճակատին գնապիտակ է փակցրել։ Պարոն Ալեքսանյան, բայց դեպքում եթե ընդդիմության հետ խնդիր եք տեսնում, ինչի քայլեր չեք ձեռնարկում։ Ձեռնարկում ենք, ով ասում չենք ձեռնարկում։ Ասում եմ հիմա նոր օրենսդրական փոփոխություններ ենք ձեռնարկում ու դեռ հարց է։ Դեռ հարց է, թե այդ օրենսդրական փոփոխությունների արդյունքում ինչ կլինի։ Ինչ օրինակ Հետադարձ ուժը ինչ կապ ունի, հետադարձ ուժը այլ բան է։ Այսինքն հիմա մի իրավիճակ է, որը դուք գնահատում եք Ես օրինակ չգիտեմ, այդ օրինակ օրենսդրական փոփոխություններից հետո եթե ընտրակաշառքի վճիռները երբ են լինելու միջև օրենսդրական փոփոխությունը, թե օրենսդրական փոփոխությունից հետո սա այլ հարց է, չգիտեմ։ Չեմ կարող ասել, կարծում եմ պետքա նայենք ու սա շատ իրավաբանական տիրույթի հարց է, ես թույլ տվեք շատ մանրամասների մեջ չմտնեմ։ Ինչի՞ շտապում, երևի արտահայտ նկատի ունեք, հա։ Հա, ինչ չէ։ Ինչքան րոպե առաջ պետքա ընտրակաշառատու սրիկաների որջերը փակել Հայաստանի Հանրապետություն։ Պարոն Ալեքսանյան, դիտորդական կազմակերպությունները, անկապ դիտորդը, ականատեսը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը իրավական ռումբ են որակում, ապօրինություն, որ թույլ տվեց, այսինքն այդ վերակվիարկությունը չեղավ։ Ըստ էության սրա արդյունքում հիմա ԿՊ-ն ունի 3/5։ Ձեզ համար այս պատկերը արդյոք մտահոգիչ չէ, որ մշտապես լինելու է օթոմային հարցը, որ դուք ստացաք Իրականում այդ հարցը չի լինելու։ Իրականում այդ հարցը չի լինելու օթում մշտապես ցավոք սրտի մնալու է այն հարցը, թե ոնց ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ ԲՀԿ-ն հասան միջև արդյունքների ամփոփում ու ինչու նրանք ավելի վաղ նրանց մասնակցությունը չկասեցվեց այդ ընտրակաշառքի հսկայածավալ բաների բերումով։ Ձեր ասածը չեմ կարծում, թե ինչ-որ մեկի հետաքրքիր, ավելի շատ հետաքրքիր է իմ ասած հարցը, որտեվ առհասարակ կներեք, բայց ԲՀԿ-ն չպետք է հասներ արդյունքների ամփոփման փուլի, որ մի հատ էլ ասեր, օ իմ ձայները սենց մի հաշվեք։ Հենց այդպես նշան իրավական պետություն է, եթե կան իրավական կարգավորումներ, ուրեմն թող դրանք գործեին։ Դե հիմա շատ լավ, դե հիմա իրավական կարգավորումներն եք ասում, դե ես ասում, իրավական կարգավորումների շրջանակներում ԿՀ-ն կայացրել է իր որոշումը, ինձնից ինչ է կարծում։ Որ դա դիտորդները ասում են։ Դե ես էլ հիմա նայել ուրիշ բանն եմ ասում եմ, որ նրանք ի սկզբանե պետքա Ինձ մտահոգում է այն փաստը, որ ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ Բարգավաճ Հայաստանը առհասարակ հասել են արդյունքների ամփոփման փուլ, որ մի հատ էլ վերջնահաշվարկ, մի հատ էլ նայենք, մի հատ էլ վերահաշվարկ, մի հատ տենանք քանի տոկոս հավաքեց։ Պարոն Ալեքսանյան, դուք ոչ օրինակ քաղաքասարության ներկայացուցիչ եք, ոչ ակտիվիստ եք, դուք չպետք է մտահոգության դիրքերից խոսեք, դուք պետք է հարցին պատասխանեք, եթե այդ ուժերի հետ կապված կար խնդիրներ, ինչի այնպիսի որոշումներ չեն կայացվել, որ օրինակ եթե իրապես խնդիրներ կային, չմասնակցեին իրենք։ Շատ լավ, կներեք, հարգելի պարոն Կիրակոսյան, բայց ես ազգային ժողովի падգամավոր եմ եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի լիազորությունները ես չեմ կատարում ու չեմ էլ կարող ինձ վրա վերցնել կենտրոնական ընտրական հանձնաժողովի պարտականությունները, քանի որ ԿՀ-ն առանձին սահմանադրական մարմին իշխանություն կներեք, իշխանությունը իր մասով ինչ հնարավոր է ապահովել է։ Ինչու ԿՊ-ն չդիմեց ԿՀ այդ խնդիրներով, որ օրինակ ասում եք մարդկանց գլխականակով էին հաշվում, ինչի չդիմեց։ Ես գիտեմ, որ այդ հարցով դիմում եղել է եւ ԿՀ-ն մերժել է, բայց ինչու է։ Դե ինչ կապ ունի։ Պարոն Ալեքսանյան, ընտրություններից առաջ դուք հայտարարում եք, ԿՊ-ից հայտարարվում էր, որ դուք ակնկալում եք եւ հուսով եք, որ կստանաք ավելի շատ ձայն, տոկոսային առումով ավելի շատ, այսինքն 54% ստացել եք 21-ին, դրանից ավելին եք ակնկալում։ Ինչու չստացվեց ավելի տոկոսայինով ավելի շատ ձայն, որովհետև այն թիվը, որ նշում եք, դա մասնակցության արդյունքում է, բայց տոկոսայինով միևնույն է նվազել է վստահությունը։ Ես չեմ կիսում ձեր կարծիքը, կներեք, որովհետև իմ ընկալմամբ մեր ակնկալվող հենց թվով ձայները մենք ստացել ենք։ Ուրիշ բան, որ ընտրակաշառքներով եւ արտերկրից բերված քաղաքացիների հսկայական ծավալներով այդ տոկոսը ընդհանուր հարաբերակցության մեջ պակասել է։ Բայց այնուամենայնիվ գերակնհայտ է, որ 680,000 քվեի փոխարեն նախորդ ընտրությունների մենք ստացել ենք 726,000 քվե։ Որոշվել է արդեն ինչպես է պաշտոնները բաժանել։ Տենց են իրանց մխիթարում Կարապետյանները։ Չէ, ես ձեր հայտա Կարապետյաններն ինչ կապ ունեն։ Ես չունեն, լավ։ Այստեղ պարոն Սիմոնյանն ասել, դուք եք ասել 67+% Ես 67+% բառ եմ ասել։
Պարոն Ալեքսանյան, որոշել են արդեն կուսակցությունում, վարչությունում, թե ինչպես են պաշտոնները բաժանվելու խորհրդարան, թե ոչ, ովքեր են մանդատները դնելու։ Ոչ։ Երբ եք որոշել։ Երբ որ նման որոշումներ լինեն կտեղեկանաք, բայց դեռ նման որոշումներ Դուք եք հավակնում ազգային ժողովի նախագահի պաշտոնին։ Ասում են ԿՊ-ում կռիվ է այդ թեմայով։ Կռիվ ենք էլ ձեր տանը ասում են։ Պարոն Ալեքսանյան, իշխանությունը շարունակում է մտահոգել, որ Ռուսաստանից հնչում են տեսակետներ, որ կասկածելի է Հայաստանի ընտրությունները եւ նաեւ չեն շնորհավորում ենթադրվում է շատ բարձր են գնահատում մեր ռուս գործընկերների մեր ռուս գործընկերների փորձագիտական մակարդակի կարծիքը շատ գնահատում ենք մեր ռուս գործընկերների ժողովրդավար ընտրությունների անցկացման փորձի մեծ փոխանցման փորձերը, որպես չէ, բնավ ինչից վերցրիկ որ ծաղրում։ Որտեւ այնտեղ ակնհայտ խախտումներ են եւ Ռուսաստանի նախագահը չկներեք հիմա հազար ներողություն։ Մենք դա ձեր անձնական տեսակետն է, խնդրում եմ դա ինձ չվերագրել։ Մենք շատ բարձր ենք գնահատում, որ մեր ռուս գործընկերները որոշել են իրենց ժողովրդավարական հմտությունները նաև փորձեն փոխանցել մեզ, մենք դա բարձր ենք գնահատում, ենք ուսումնասիրենք նրանց բոլոր հայտարարությունները ու առաջիկայում էլ գիտեք, որ Ռուսաստանում էլ են ընտրություններ անցկացվելու, վստահ եմ նաև դե Ռուսաստանը ավելի մեծ, ավելի հարուստ պետություն է, գուցե այնտեղ ավելի լավ են անցկացվում ընտրությունները, կնայենք, կուսումնասիրենք, տեսնենք։ Ալեքսանյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ասում եք, որ եթե չլիներ այդ ընտրակաշառքը, չլինեին այդ, չգիտեմ, ոնց դուք եք ասում ընտրություններին դրսից բռնությամբ, նաև չգիտեմ, ստիպողաբար բերելու այդ մեթոդները, դուք ամեն դեպքում 54%-ից Ես տոկոսներից չեմ խոսում, բայց ասում եմ անհամեմատ մեծ կլիներ մեր ստացած տոկոսը, որպես այդ ուսա ակնհայտ ճշմարտություն է, ուսա ապացուցվում է մի քանի եղանակով, որպես այդպեսին ուղղակի նայեք, եթե չեմ սխալվում, երկու անկախ հարցում ա եղել որպես այդպեսին, մեկը որներ են even report, եթե չեմ սխալվում, եւ IRI, երկուսն էլ բացեք այդ հարցումները ու նայեք, ում ձայներն են անհամամասնորեն ավելացել։ Այդ անհամամասնությունը մի բացատրություն ունի, կաշառք եւ դրսից բերված քաղաքացիներ։ Տարածաշրջանի ամենաժողովրդավար երկրում քաղաքացուն աշխատանքից ազատեցին համայնքապետարանի աշխատակցին, որ նա համարձակվել էր։ Որ համայնք։ Կիրանցում համայնքապետարանի աշխատակցին ազատեցին, որ նա համարձակվել էր Facebook-ում գրել այն մասին, որ Կիրանցում ԿՊ-ն հավաքել է մեծ քվեներ, որովհետև նախ Կիրանցի բնակչությունը այդքան չկա, ինչքան կողմ քվեներ ունի եւ տեղեկացրել էր, որ կան մեր սահմանապաներն են, այնտեղ այլ պետական կառույցների աշխատակիցներ, որոնք ժամանակավորապես հաշվառվել են, ընտրել են աշխատանք։ Իսկ չէ, ես չգիտեմ։ Եվ նա հիմա այդ գրառման համար ազատվել է աշխատանքից, սա դուք ինչպես եք։ Ես նախ չգիտեմ այդ գրառման համար ազատվել, թե այդ գրառման համար չազատվել, բայց ստացվել է, այտենց էլ է պատահում, բայց ես նախ օրինակ միշտ զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր պնդում են, թե իրան գիտեն, թե իրանց ամբողջ գյուղը ոնց է քվեարկել, ասենք 30 սահմանապահը ոնց է քվեարկել եւ 40 մանկապարտեզների աշխատողները օրինակ ոնց են քվեարկել։ Միշտ զարմանում եմ այդ մարդկանց վրա, ովքեր որ տենց վստահ պնդումներ են անում։ Դուք ամբողջ երկրի մակարդակով ասում եք, մենք բարձր ձայներն ենք, մարդը մի գյուղի մակարդակով չասում։ Բայց իմ ասածը փաստում է 726,000 վավեր քվեաթերթիկով հարգելի Ռուզան։ Իրանցի բնակիչներով։ Ոնց է, փաստացի Իրանցի քվեաթերթիկներում 55+% քաղաքացիական պայմանագիր է։ Ոնց կարա փաստի, որ այս մարդը քվեարկել է կողմ, այս մարդը ուրիշին է կողմ քվեարկել։ Հիմա ես դուք Պարոն Ալեքսանյան, ես ուզում եմ մի հատ ոնց որ ընդհանրացնեք, հիմա դուք պատրաստվում եք առնվազն մի քանի օրենսդրական նախաձեռնություն ԿՊ-ն անձամբ հեղինակելու այդ ցենզի։ Կարող է ԿՊ-ն չլինի, կարող պատգամավորներից մեկը լինի, բայց մեր խմբակցությունից, այո։ Մեկը լինելու է, որ վերաբերվելու է այդ ցենզին դրսում ապրողների, մյուսը դա հակակոռուպցիոնն է, որ դիմել է Արդարադատության նախարարություն եւ դրանով կաշառք բաժանող այդ ուժերի հարցն է կարգավորվելու, այս երկուսն է թե ինչ-որ կաշառք։ Եվ նաև իմ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի, Արուսակ Ջուլհակյանի եւ Ալխազ Ղազարյանի նախաձեռնությամբ ընտրակաշառքի համար պատիժը խստացնող նախագիծ ունենք, որը եւս կարելի է այս նույն կոնտեքստում դիտարկել ու առհասարակ ընտրակաշառքի մասով որոշակի ել ավելի հավելյալ բաներ կան։
Ես օրինակ կարծում եմ վատ չէր լինի, եթե մենք օրինագիծ ունենայինք, որով որ ընտրական հանցագործությունների մեջ ներգրավված ցանկացած մեկը կզրկվի Հայաստանի Հանրապետությունում որևէ քաղաքական կամ հանրային պաշտոն զբաղեցնելուց, ընդմիշտ։ Վատ կլինի, իմ կարծիքով շատ լավ կլինի։ Այսինքն համայնքային ծառայող նույնիսկ, չգիտեմ, այս քննարկումն էլ կա օդում կախված, նաև գործընկերներն էլ են քննարկում անդադ այս թեմայով շատ քննարկումներ են ունենում ու մեր քաղաքացիները պետք է վստահ լինեն, որ մենք բոլոր ընտրակաշառատու, ընտրակաշառքի մեջ ներգրավված անձանց համար մաքսիմալ անտանելի պայմաններ ենք ստեղծելու Հայաստանի Հանրապետություն։ Նրանք չեն կարողանալու թփրտալ։ Եվ այս ամբողջ նախաձեռնությունները հնարավոր է ընդունել մինչև նոր խորհրդարան։ Այո, հնարավոր է։ Շատ հնարավոր է, եթե բոլոր իմաստով ունենանք պատրաստի նախագծեր, որոնք կլինեն կոնսենսուսային, շատ հնարավոր է։ Աշխատում եք, որ հասնեք։ Այո, ամեն ինչ անում ենք, փորձում ենք, ինչքան շուտ այնքան լավ սկզբունքով ենք առաջնորդվում, էլ ինչ որ դեդլայներ չունենք մեր առաջ դրած, բայց ենթադրենք այդ կաշառքների հետ կապված ընդունվում է ինչ-որ նախաձեռնություն եւ մինչեւ դրա ընդունվելը լինելու են ինչ-որ դատական որոշումներ։ Դա օրինակ ինչ կերպ է ազդելու տվյալ ուժի։ Չեմ կարող ասել, սա շատ իրավաբանական նուրբ հարցեր եք տալի, հիմա թույլ տվեք ես չպատասխանեմ մեր գործընկեր։ Հասկացա, դե ես հիմա քաղաքական ընդհանուր համատեքստը ձեզ ասում եմ, մնացած իրավաբանական նրբությունները կխնդրեմ մեր գործընկերները, երբ որ նախագիծը բերեն, արդեն իրենց հարցնեք։ Ձեզ նույնպես։